Չնայած դժվարին մարտահրավերներին եւ վերջին տարիների բարձր աճերից հետո տնտեսական ակտիվության տեմպերի բնականոն նորմալացմանը, Հայաստանի տնտեսությունը դրսևորել է բավականին բարձր դիմադրողականություն։ Այդ թվում շնորհիվ Հայաստանի Հանրապետության կառավարության եւ Կենտրոնական բանկի կողմից խելամտորեն մշակված եւ արդյունավետ կերպով իրականացված մակրոտնտեսական քաղաքականությունների։ Հենց այդ քաղաքականությունների շնորհիվ մասնավորապես տնտեսական աճի եւ ակտիվության տեմպերը շարունակում են բարձր մնալ։ Այս տարվա առաջին կիսամյակում գրանցվել է 6.5% տնտեսական աճ, իսկ հունվար-հուլիսին 9.6% տնտեսական ակտիվության ցուցանիշի աճ։ Այս պայմաններում 2024 թվականին տնտեսական աճը կանխատեսվում է 5.8%, իսկ 25 թվականին 5.6%։ Բացի այդ, տնտեսության բարձր դիմադրողականության վկայությունն է նաև այն, որ ըստ մեր գնահատականների տնտեսության ներուժային աճը նախկին 4-4.5 գնահատված միջակայքից աճել է հասնելով 5-5.5 միջակայքի։ Դրա վրա ի թիվս արտաքին գործոնների իրենց ազդեցությունն են ունեցել Հայաստանի Հանրապետության կառավարության նպատակողված այնպիսի քաղաքականությունները, ինչպիսիք են ենթակառուցվածներում պետական ներդրումների շարունակական ավելացումը, տարբեր ապրանքային շուկաներում մրցակցության բարձրացումը, բիզնես միջավայրի բարելավումը, տեղեկատվական տեխնոլոգիաների ընկերությունների համար մրցունակ էկոհամակարգի ձևավորումը եւ շարունակական զարգացումը, Լեռնային Ղարաբաղից բռնի տեղանված մեր հայրենակիցների աշխատանքի շուկայում ինտեգրման մեծ ջանքերը։ Տնտեսական աճը եւ անվտանգության բարձր զգացումը պետք է հետ պտտեն արտագաղթի անիվը։ Մեր հայրենակիցներին պետք է հաղորդեն այն վստահությունը, որ հայրենիքն է աշխատանքի արդյունքը վայելելու եւ սեփական ստեղծագործական գաղափարներ իրացնելու լավագույն վերջնակետը։ Ինչն էլ նկատի ունենք այստեղ պետություն, այստեղած, այստեղ հայրենիք, այստեղ կած բանաձևով։ Հատկանշական է, որ տնտեսական աճը Հայաստանի Հանրապետության կառավարության հայտարարած քաղաքականությանը համաունչ ներառական է եղել։ Այն ուղեկցվել է մի կողմի զբաղվածության աճով, մյուս կողմից միջին աշխատավարձերի գնաճի տեմպերը էապես գերազանցող աճով, ինչպես նաև անհավասարության և աղքատության մակարդակի նվազմամբ։ Այս փոփոխությունների մասշտաբն առավել հստակ պատկերացնելու համար պետք է նշել, որ 2024 թվականի հունվար-սեպտեմբերին վարձու աշխատողների թիվը շարունակել է աճել, արձանագրելով 5% աճ, իսկ միջին ամսական անվանական աշխատավարձը նախորդ տարվա նկատմամբ աճել է 66%-ով, կազմելով 280.256 դրամ։ 2023 թվականի արդյունքներով աղքատության մակարդակը նվազել է 1.1%-ային կետով, կազմելով 27.7%։ Նվազել են նաև անհավասարությունը բնութագրող ըստ եկամտի և սպառման Gini գործակիցները, գտնվելով պատմականորեն ցածր մակարդակներում։ Եվ մենք ակնկալում ենք, որ այս միտումները կպահպանվեն, հատելով բարեկեցության ներկայացմանները և նպաստելով մեր հասարակության բարօրության բարձրացմանը։ Համահունչ Հայաստանի Հանրապետության կառավարության սահմանված թիրախներին մենք հարկահավաքման ջանքերի շնորհիվ շարունակաբար մեծացնում ենք Հայաստանի Հանրապետության պետականության ամրապնդման և տնտեսական ու ինստիտուցիոնալ զարգացման համար անհրաժեշտ ռեսուրսները։ Մասնավորապես ակնկալում ենք, որ հարկերը այս տարի կկազմեն 2 տրիլիոն 455 միլիարդ դրամ, իսկ հարկեր հնան կբարելավի շուրջ 0.2%-ային կետով։ 2025 թվականի հարկային վարչարության ջանքերի և օրենսդրության փոփոխությունների արդյունքում ակնկալվում է ևս 0.7%-ային կետով բարելավում, ինչի արդյունքում հարկեր հնարաբերակցությունը կհասնի 25%-ի։ Եվ ի վերջո, ինչ մոտեցումներ են դրված 2025 թվականի բյուջեի նախագծի հիմքում առկա մարտահրավերներին դիմակայելու համար։ Անդրադառնանք որտեգրված մոտեցումներին ըստ գերատեսչությունների։ Աշխատանքի և սոցիալական հարցերի նախարարության դեպքում 2025 թվականին նախատեսվում է 905 միլիարդ դրամ չափով ծախսեր, ինչը գերազանցում է 24 թվականի հաստատված բյուջեն 110 միլիարդ դրամով։ Մեծածավալ ավելացումները վերաբերում են կենսաթոշակային ապահովման, ժողովրդագրության վիճակի բարելավման, բնակարանային ապահովման, սոցիալական ապահովության, Լեռնային Ղարաբաղից բռնի տեղանվածներին կեցության և բնակարանային ապահովման աջակցության ծրագրերին։ Առողջապահության նախարարությանը 2025 թվականի համար նախատեսվում է հատկացնել 163 միլիարդ դրամ
vor 2024-ի հաստատված բյուջեի համար առանց առողջության համապարփակ ապահովագրության 18 միլիարդ դրամի ավելի է 12.7 միլիարդ դրամով։ Քաղաքացիների հատուկ խմբերի համար առողջապահական ծառայությունների հասանելիության եւ մատչելիության ապահովման նպատակով կշարունակվի պետության կողմից երաշխավորված անվճար եւ արտոնյալ պայմաններով բնակչությանը մատուցվող բժշկական օգնության ու սպասարկման ծառայությունների մատուցումը օֆերտայի ֆինանսավորման նոր մեխանիզմով, որը սահմանափակ չէ, սահմանափակված չէ բյուջեով։ Շարունակվելու է կառավարության 21-26 թվականների գործունեության միջոցառումների ծրագրով նախատեսված թվով 50 բժշկական հաստատությունների արդիականացման գործընթացը, այդ թվում մարզային առողջապահական կազմակերպությունների շենքային և նյութատեխնիկական պայմանների բարելավման նպատակով կապիտալ ծախսերի իրականացումը։ Էկոնոմիկայի նախարարության համար 2025 թվականին նախատեսվում է 79.6 միլիարդ դրամ։ Ներքին աղբյուրների հաշվին նախատեսվող խոշոր փոփոխությունները վերաբերվում են աջակցության գործող ջերմատնային տնտեսություններին, ինտենսիվ այգեգործության զարգացման ծախսերին, տնտեսության արդիականացման միջոցառումներին աջակցությանը և նոր մեղվաբուծության զարգացման, տնտեսապես բարդ ապրանքների արտադրությամբ զբաղվող առետրային ընկերություններին, մշակող արդյունաբերության ոլորտում աշխատողների ներգրավման, սպանդանոցային ծառայության մատուցող տնտեսվարողների աջակցության ծրագրերի ֆինանսավորմանը։ Բարձր տեխնոլոգիական արդյունաբերության նախարարության համար 2025 թվականին նախատեսվել է 47.5 միլիարդ դրամ։ 24 թվականի հաստատված բյուջեի համեմատ 22.4 միլիարդ դրամով ավելի։ Բարձր տեխնոլոգիական ոլորտին հատկացվող գումար այս բյուջեով 25 թվականին կավելանա համարյա 90%-ով։ Սա Հայաստանի բարձր տեխնոլոգիական երկիր դառնալու մեր նպատակի իրագործման գործնական կարևոր քայլերից մեկն է։ Այս միջոցները թույլ կտան մեզ ավելի արդյունավետ կերպով կրթել մեր մասնագետներին, բարձրացնել նրանց որակավորումը և մրցունակությունը միջազգային շուկայում։ Միաժամանակ դրանք կօգնեն աշխարհի տարբեր երկրներից ներգրավել ավելի շատ որակյալ մասնագետներ և դարձնել Հայաստանը տարածաշրջանային տեխնոլոգիական կենտրոն։ Այս միջոցները խրախուսելու են նոր արարությունը և գիտահետազոտական աշխատանքը տնտեսության բոլոր ճյուղերում, որպեսզի հայկական ընկերությունները կարողանան նոր արարության միջոցով մրցունակ ապրանք առաջարկել ամբողջ աշխարհին։ Մենք ներդրումներ ենք կատարում նաև տեխնոլոգիական ենթակառուցվածքներում։ Տարեսկզբին արդեն կունենանք տարածաշրջանում նմանը չունեցող սուպեր համակարգիչը, իսկ մյուս տարի ավարտին կհասցնենք ինժեներական քաղաք նախագծի շինարարությունը։ Կրթության, գիտության, մշակույթի և սպորտի նախարարության համար 2025 թվականին նախատեսվում է 362 միլիարդ դրամ, 2024 թվականի հաստատված բյուջեի համեմատ 16.2 միլիարդ դրամով ավելի։ Կրթությունը ազատագրման մեծ ներուժ ունի։ Այն կարող է հարթել այն անհավասարությունները, որոնք ի հայտ են գալիս տնտեսական և սոցիալական ձախողումների հետևանքով։ Կրթության ոլորտում ներդրում կատարելը այն հիմնական մեխանիզմ է, որը կօգնի մեզ արտադրողականությունը և պետության դիմադրողականությունը երկարաժամկետ հեռանկարում բարձրացնելու գործում։ Նախադպրոցական կրթության ոլորտում կշարունակվեն երեխաների ընդգրկվածության մեծացման և հաստատությունների շենքային ու գույքային պայմանների բարելավման աշխատանքները։ Հանրակրթության ոլորտի բարեփոխումները միտված են պարտադիր կրթության որակի բարելավմանը, այդ թվում ուսուցիչների ատեստավորման և մասնագիտական զարգացման գործիքակազմի կիրառմանը, ինչպես նաև սեսմակայուն դպրոցաշինությանը, ժամանակակից գույքային հագեցվածությանը և տեղեկատվական տեխնոլոգիաների կիրառմանը։ Բարձրագույն մասնագիտական կրթության բնագավառում իրականացվեն մի շարք միջոցառումներ՝ ուղղված կրթության որակի բարելավմանը, եվրոպական կրթական տարածքին ինտեգրմանը և սոցիալապես խոցելի խմբերի համար մասնագիտական կրթության հասանելիության ապահովմանը։ Կրթության ոլորտում նախատեսվող բարեփոխումներից է նաև 2025 թվականին ակադեմիական քաղաքի ստեղծման ծրագիրը։ 2025 թվականին նախատեսվում է 105 միլիարդ դրամ հատկացնել 300 դպրոցի և 500 մանկապարտեզի կառուցման ծրագրին, հիմնանորոգման և գույքով ապահովման նպատակով։ 2025 թվականի բյուջեի նախագծի կարևոր շեշտադրումներից է դպրոցաշինությունը, ոչ միայն կենտրոնական բնակավայրերում, այլև հավասարապես երկրի բոլոր շրջաններում ու քաղաքներում։
Շատ կարևոր է, որ հեռավոր տարածքներում ապրող երեխաները զրկված չլինեն հիմնարար կրթությունից եւ այդ կրթության շնորհիվ ձեռբերված ապագա զարգացման հնարավորություններից։ Դպրոցների կառուցումը նորագույն պայմաններով ու տեխնոլոգիաներով ոչ միայն կբարձրացնի երկրում կրթության մակարդակը, այլև կամրապնդի այն գիտակցությունը, որ յուրաքանչյուրի ձայնը լսելի է, իսկ կարիքները դիտարկելի ու կարևոր։ Նշված հստակ տեսլականով ենք առաջնորդվել այս տարի ու շարունակում ենք այն մեր ուշադրության կենտրոնում պահել նաև մոտ ապագայում։ Անդրադառնալով թվային ցուցանիշներին արձանագրենք, որ 2024 թվականին ավարտվել են 82 դպրոցի շինարարական մրցույթները, եւս 52-ի գնման գործընթացները կավարտվեն մինչև տարեվերջ։ Հաշվի առնելով ներկայումս ընթացքում գտնվող 36 դպրոցների շինարարությունը, մենք մյուս տարի ունենալու ենք 170 դպրոցի շինարարության ընթացք։